Առաջին լրատվականը շարունակում է աշխատանքն ուղիղ եթերում, տաղավարում Արթուր Աղաբեկյանն է, բարև ձեզ, հյուրընկալել եմ քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Սարգիս Խանդանյանին, բարև ձեզ, շնորհակալ եմ, որ մեզ մոտ եք. Մոտ 1.5 ամիս ձեր ընդդիմադիր գործընկերները փողոցում էին, խորհրդարանում չէին, պայքարում էին ձեր իշխանության դեմ, պահանջում էին Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, սկզբում փրկում էին Արցախն ու Հայաստանը. Հայտարարեցին 2 օր առաջ նոր մարտավարության մասին, նշեցին, որ հանրահավաքներ կանեն, բայց որոշակի դադարներով Ֆրանսիայի հրապարակից ապամոնտաժեցին վրանները. Նախ ուզում եմ հասկանանք, ինչի հասան ընդդիմադիրները, խորհրդարանական ընդդիմադիրները, և արդյոք ամենասկզբում գոնե պայքարի, երբ փորձում էին փրկել Հայաստանն ու Արցախը, հիմա ոչ թե Հայաստանն ու Արցախը փրկելու, այլ սեփական դեմքը փրկելու կարիք ունեն նրանք, համեցեք։ Շնորհակալ եմ հրավերի համար, իսկապես ձեր վերջի դիտարկումը շատ տեղին էր, հիմա այս ամբողջ գործընթացից հետո ամիս ու կես նրանք ունեն սեփական դեմքը փրկելու կարիք, չնայած դա շատ անհավանական եւ բարդ եմ համարում։ Դեռ ապրիլին, եթե չեմ սխալվում, ձեր տաղավարում էր, ես ասացի, որ ընդդիմության ես պայքարի փողոցային ձևը միշտ սեզոնային բնույթ է կրում, և հիմա էլ կարծես թե արդեն էլ եղանակային պայմանները կրկին բարենպաստ չեն փողոցային պայքարի համար, համել ամառային հանգստի շրջանն է սկսվում, և սա չեմ հեգնում ու չեմ ծաղրում, սա ուղղակի պատկերավոր նկարագրելու, թե ինչ էություն ունեն այս մարդիկ, և իրապես հասկանալու, թե ինչ բովանդակություն կար այս 1.5 ամիսների ընթացքում տեղի ունեցած զարգացումների տակ, այն է, որ բովանդակություն չկար, և այն հայտարարությունները, որ անում էին սկզբից Արցախն ու Հայաստանը փրկելու, հետո մեզ իշխանությունից հեռացնելու, բայց արդյունքում ուղղակի սեփական ունեցվածքը պաշտպանելու, դրան զուգահեռ օրինակ սահմանադրական դատարան դիմելու և ապօրինի գույքի բռնագանձման օրենքը վիճարկելու գործընթացները շատ տրամաբանորեն զուգակցվում են, որովհետև ակնհայտ է դառնում այն, ինչ մենք դեռ ապրիլին էինք ասում, որ այս քաղաքական ուժերը, այս պատգամավորները, քաղաքական գործիչները, որոնք դուրս են եկել փողոց, նրանք մի բան ունեն փրկելու Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի ունեցվածքը և նրանց սատելիտների ունեցվածքը։ Եվ հիմա իսկապես այս ֆիասկոից հետո, որը շատ կանխատեսելի էր ի սկզբանե մեզ համար, վստահ եմ, որ շատ բարդ է լինելու նրանց համար վերադառնալ խորհրդարան և զբաղվել խորհրդարանական գործունեությամբ։ Դե ասում են վերադառնալու դեպքում միայն սեփական օրակարգով, այս կարելի ասել պարտությունից հետո, հա, եթե կարող ենք այդպես բնորոշել, սեփական ինչ օրակարգ կարող է ունենալ ընդդիմությունը։ Դե մենք տեսանք սեփական օրակարգի սնանկությունը փողոցում, և ես չեմ կարծում, որ ինչ-որ թարմ բովանդակությամբ է լցվելու այդ օրակարգը խորհրդարանում։ Այնուամենայնիվ ցանկացած քաղաքական ուժի գործն է ունենալ օրակարգ, և այդ օրակարգով օգտագործել իրենց հասանելի գործիքները, սա որևէ կերպ մեզ չի կաշկանդելու առաջ գնալ մեր օրակարգով, ինչը որ արել ենք վերջին ամիսների ընթացքում։ Տեսեք, այս օրերին շատերն ասում են, թե քաղաքացիական պայմանագրից, թե նաև շատ քաղաքագետներ և վերլուծաբաններ, որ անհաջողությամբ պսակվեց ընդդիմության հերթական, հա, գործողությունը, ծրագիրը, նախաձեռնությունը, բայց նրանք այլ բան են ասում, ասում են, որ իրենք հաջողություններ են գրանցել, հասել են իրենց նպատակին, որովհետև կանխել են ձեր իշխանության կողմից, մասնավորապես Նիկոլ Փաշինյանի կողմից ազգակործան փաստաթղթերի ստորագրումը։ Սա հերթական բլեֆն է, եթե սկզբից հիշենք, նրանք ասում են, որ մեզ մի քանի օր է մնացել, և հետո ամեն շաբաթ այդ օրերի քանակը երկարում էր, և ասում են, ժամերի մասին էին խոսում, ժամեր, օրեր, շաբաթներ, հիմա չգիտեմ արդեն տարիներ կամ տասնամյակների մասին գուցե սկսեն մտածել, և ակնհայտ էր, որ նրանք չեն կարողանում այդ բառով, պաշարով, այդ լոզունգներով իրենց աջակցություն հայտնող քաղաքացիներին պահել հրապարակում, հիմա իսկ իհարկե պիտի այլ գաղափարներ մոգոնեն, այն է փաստաթղթերի ստորագրում և այլն, բայց ակնհայտ է, որ մեր քաղաքական ուժը, Հայաստանի Հանրապետության կառավարությունը և վարչապետը
վերջին շրջանում միշտ եւ հատկապես վերջին շրջանում եւ հատկապես ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղի եւ ընդհանրապես տարածաշրջանային քաղաքականության անվտանգության խաղաղությանը վերաբերող հարցերին եւ բանակցություններին չափազանց բաց ու թափանցիկ է գործում եւ ցանկացած փաստաթուղթ, որը պետք է ստորագրվի կամ պետք է քննարկվի, դրա շուրջ միշտ բաց քննարկումներ է տեղի ունենում եւ այդպիսի խոսակցություն այս ամիսներին չի եղել եւ բնական է, որ եթե որևէ փաստաթուղթ ստորագրվի, դրան նախորդելու են բանակցությունները եւ այդ բանակցությունների մասին մեր հանրությունը տեղյակել լինել։ Տեսեք, ընդդիմադիր պատգամավորներն ասում են, որ չեն պատրաստվում հրաժարվել մանդատներից, որովհետև դա շատ կարևոր գործիք է իրենց նպատակները իրագործելու համար, բայց քաղաքացիական պայմանագիր կուսակցությունում էլ խմբակցությունում կարելի է ասել, եթե չեմ սխալվում, գործընթաց է սկսել ընդդիմադիր որոշ պատգամավորների մանդատից զրկելու համար։ Քննարկումներ կամ վերջնական որոշում չկա։ Ինչ է սպասվում, սա նաև, եթե չեմ սխալվում, ձեր գործընկերներն էին նշում, որ հանրային պահանջ է նաև։ Այո, կա նման հանրային պահանջ եւ մենք շփում ենք քաղաքացիների հետ, մեր շփումներում անընդհատ լսում ենք դա, որ ինչու չեք զրկում այս պատգամավորներին մանդատներից, որոնք իսկապես արժանի չեն ունենալու խորհրդարանականի մանդատ։ Գործընթաց չի սկսվել, գործընթացը կարող է սկսվել միայն իրավական գործընթաց, միայն հուլիսի 1-ից հետո, երբ որ առաջի կիսամյակը լրանա եւ հնարավոր կլինի իրավական գործիքների միջոցով հասնել մանդատների զրկմանը։ Կան քննարկումներ մեր քաղաքական ուժի ներսում, խմբակցության ներսում եւ չկա դեռ որոշում, իսկ որոշումը, այսինքն, ընդհացակարգն է, տվյալն է, ազգային ժողովի խորհուրդը պետք է որոշի տվյալ պատգամավորին մանդատից զրկելու հարցով դիմել սահմանադրական դատարան եւ վերջնական որոշումը կայացնելու է սահմանադրական դատարանը։ Ես այստեղ մի նշփություն ասեմ, որ երբ որ զրկվում է որևէ պատգամավոր մանդատից, ապա այդ մանդատը թափուր չի մնում և քաղաքական ուժի ցուցակից հաջորդ հերթական համարի այսա ինչ է փոխելու բովանդակային քննարկումներում, եթե դա չկա։ Մեր քաղաքացիներին եմ ուզում սա ասել հատկապես, որ այս քաղաքական ուժերը ստացել են որոշակի քանակությամբ ձայն եւ դրան համապատասխան մանդատների թիվ ունեն եւ այս մանդատների թիվը կոնստանտ է, այսինքն դա նրանք ցուցակից մեկ հոգի է գալու, այսինքն թափուր չի մնալու այդ մանդատը։ Այսինքն որևէ փոփոխություն կամ տարբերություն չի լինելու, եթե նույն սաբոտաժի քաղաքականությունն են որտեղ գրելու։ Փայլուն քաղաքական գործիչներ կան ցուցակի այդ 30 համարից ներքո նրանց, որ կգան խորհրդարան եւ բովանդակային փոփոխություն կբերան ընդդիմադիր քաղաքական դաշտում խորհրդարանական ընդդիմության մեջ, եւ այստեղ մենք պետք է իսկապես քննարկենք եւ հասկանանք, որն է ճիշտ լուծումը։ Օրենքը հնարավորություն տալիս է այս պահին սկսել իրավական գործընթաց, բայց պետք է հասկանալ դրա արդյունավետությունը հետագայում։ Տեսեք, ընդդիմադիրները նաև ասում են, որ մանդատները իրենց պետք են իմպիչմենտի գործընթաց սկսելու համար։ Օգոստոսի 2-ին նաև նրանք կհայտարարեն վարչապետի իրենց թեկնածուի անունը, այդ օրը լրանում է Նիկոլ Փաշինյանի պաշտոնաբարման 1 տարին եւ օրենքը թույլ է տալիս, որպեսզի անվստահության գործընթաց սկսել։ Նրանք կարծես հիմա այդ ուղությամբ են աշխատում, արդյոք կհաջողեն եւ ով կլինի նրանց վարչապետի թեկնածու։ Ես կխուսափեմ նրանց վարչապետի թեկնածուի անունը տալուց, դա ինձ բնավ չի հետաքրքրում եւ կարծում հանրությանն էլ չի հետաքրքրում եւ այն առաջնորդները, որոնք այս ամիսների ընթացքում այդպես ի հայտ են եկել եւ հանդես են եկել որպես առաջնորդներ, ապացուցել են իրենց հնանկությունը եւ անիմաստ այդ մասին խոսել, բայց ես ուրախ եմ, որ ընդդիմությունը վերջապես սկսել է հասկանալ խորհրդարանականի եւ խորհրդանում իրենց ունեցած մանդատների կարևորությունը, այն գործիքակազմը, որը հնարավորություն է տալիս նրանց օգտվել դրանից, կարդացել են ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքը, ինչը պետք է անեին օգոստոսի 2-ից նախորդ տարվա, եւ ունենալ 30-ից ավելի մանդատներ խորհրդարանում եւ չօգտվել այդ հնարավորությունից, ես կարծում եմ, խելամտությունից դուրս է եւ
գնալ փողոց եւ ինչ որ անիմաստ բաներով զբաղվել, հիմա գուցե մի քիչ ավելի բովանդակային դառնա նրանց գործունեությունը խորհրդարանում, չգիտեմ, մի քիչ կասկածով եմ վերաբերվում սրան, այնուամենայնիվ ազատ են օրենքը բոլորի համար եւ բոլորը կարող են օգտվել այդ գործընթացից, ինչ վերաբերում է վարչապետին անվստահություն հայտնելու, դեպի իմպիչմենտի ինստիտուտ չկա, անվստահություն հայտնելու ինստիտուտ կա մեր օրենքում, ես կարծում եմ դա հերթական ցախողումն է լինելու ընդդիմության, որովհետեւ մեր քաղաքական թիմը բավականին ուժեղ է, ամուր եւ մենք առաջ ենք շարժվում մեր նախընտրական ծրագրով եւ կառավարության ծրագրով։ Այսօր նաեւ հայտնի դարձավ, որ ընդդիմադիր որոշ պատգամավորների աշխատավարձերից է պահումներ եղել աշխատանքի չհաճախելու համար, նիստերին չներկայանալու համար։ Հետաքրքիր էր, ես լուրերի թողարկման ժամանակ կարդացի, որ քաղաքացիական պայմանագրից որոշ պատգամավորներից ևս պահումներ են արվել, այս դեպքում ինչու՞։ Այստեղ որևէ հայեցողություն չկա, այստեղ նույնիսկ ազգային ժողովի նախագահություն, եթե չեմ սխալվում, որևէ գործիքակազմ չունի։ Սա նորմալ գործիքակազմ է։ Սա նորմալ է, սա աշխատակազմը հաշվում է բացակայությունները և հաշվապահությունը հանում է որոշակի քանակությամբ, աշխատավարձի որոշակի հատված համաձայն բացակայությունների, ես էլ եթե բացակայեմ նիստից անհարգելի պատճառով, ապա իմ աշխատավարձը ևս կպահվի, և այստեղ այդ գործիքը շատ կարևոր է, որովհետև մենք հանրային ռեսուրսից ենք աշխատավար ստանում, պետական բյուջեից ենք աշխատավար ստանում, և երբ որ պատգամավորները իրենց գործով չեն զբաղվում, ապա պետք է նաև դրա դիմաց փոխհատուցում, ֆինանսական վարձատրություն չստանան։ Եվ այստեղ մյուս հարցը նաև կարևոր այն է, որ արդյոք, որը ևս քննարկվում է, արդյոք այն քվոտայով ստացած վարչական պաշտոնները, որոնք ունեն ընդդիմադիրները և որոնք նրանք չեն իրացնում ազգային ժողովի փոխնախագահի, հանձնաժողովների նախագահների, փոխնախագահների պաշտոնները, արդյոք իմաստ ունի թողնել ընդդիմությանը, թե ավելի լավ է մնան օրինակ թափուր, քանի որ նրանց պարտականությունները, եթե հանձնաժողովի նախագահը չի կատարում իր պարտականությունները, ստիպված հանձնաժողովի նախագահի տեղակալն է կատարում պարտականությունները, եւ այստեղ եւս որոշելու հարց է, մենք նման նախադեպ ունեցել ենք նախորդ գումարման խորհրդանին, երբ որ արդյոք իրավունքների հանձնաժողովի նախագահը պատշաճ չկատարեց կամ հակասող իր գործունեությանը գործունեություն ծավալեց, եւ մենք ուրեմն որոշում կայացրեցինք և նա հեռացվեց պաշտոնից։ Եթե Հայաստանում նպատակ կա պետությունը փրկելու, հա, պետական ինչ-որ փլուզված համակարգերը, հա, կառույցները վերականգնելու համար, արդյոք չարժե երկխոսել ընդդիմության հետ, թե ընդդիմության հետ երկխոսելու բոլոր ճանապարհները, միջոցները այլևս սպառված են, և արդյոք մերժումը նրանց կողմից է։ Գիտեք, երբ որ նախորդ այս գումարման ազգային ժողովը գումարվեց նախորդ տարի օգոստոսին, մեր առաջին արձագանքը, մեր առաջին հրավերը ընդդիմությանն այն էր, որ եկեք խոսենք, աշխատենք միասին, երկխոսենք, եւ որովհետեւ աշխատանքային դաշտը այդպես էլ չհաջողվեց նրանց վերադառնալ, որովհետեւ մեր երկրի առաջ իսկապես տաներ մարտահրավերներ կան, թե ներքին հարցերում եւ թե հատկապես արտաքին եւ անվտանգային հարցերում, եւ շատ կարեւոր կլիներ կոնսոլիդացիան եւ միասին աշխատանք։ Ես չեմ ասում անընդհատ պետք է համերաշխությամբ եւ միմյանց փոխլրացնելով աշխատենք, իհարկե շատ նորմալ է, երբ որ կան հակասություններ, հակադրություններ շատ հարցերի շուրջ, բայց այս հրավերը առհասարակ չընդունվեց, այս մեկնված ձեռքը չընդունվեց անդիմության կողմից, եւ հիմա ես դժվար եմ պատկերացնում, որ հնարավոր կլինի շատ հարցերի շուրջ միասին աշխատել, բայց այնուամենայնիվ այդ թուրը կարծում եմ չի փակվել, խորհրդարանը այն տեղն է, որտեղ պետք է տեղի ունենան քննարկումներ, եւ եթե վերադառնան խորհրդարան, մենք պատրաստ ենք շարունակել աշխատել այն, ինչ որ մենք հիմա անում ենք, եւ նրանք էլ կարող են իրենց տեսակետները եւ գաղափարները հնչեցնել։ Չեք կարծում, որ ընդդիմությունը կուզենար, որպեսզի Ֆրանսիայի հրապարակը ազատվեր, օրինակ, ոստիկանական ուժերի միջոցներով, բախումներով, այլ ամենատարբեր գործողություններով, բայց ոչ սեփական նախաձեռնությամբ։ Դրա համար կարծես ամենատարբեր օրեր իրենք նպաստավոր պայմաններ էին ստեղծում։ Նպաստավոր պայմաններ ստեղծելուց բացի, նպաստավոր պայմաններ ասելով, ես ենթադրում եմ դուք նկատի ունեք այն սադրանքները, բռնության դեպքերը, եւ նաեւ մենք չկար որևէ խոչընդոտ իրավապահ մարմինների կողմից Ֆրանսիայի հրապարակը մաքրել, որովհետև
Այստեղ ընդհանրապես իր հավաքների ազատության, իրավունքի խոչընդոտման մասին խոսք լինել չէր կարող, որովհետև արդեն հասունացել էր մի պահ, և երբ շատ ավելի շատ քաղաքացիների իրավունքներ էին ոտնահարվում այդ փողոցի փակ լինելու պատճառով, քան կարող էր վնասել դա հավաքների ազատությանը, բայց իսկապես շատ կուզեին, և նույնիսկ այսպեսի ազդակներ էին գալիս ընդդիմության կողմից, եթե նկատել եք, որ ահա այսօր որոշել են Ֆրանսիայի հրապարակը բացել, և այդպիսով փորձում են ավելի շատ այսպես աղմուկ գեներացնել. Ես կարծում եմ, սա շատ լավ շանս կտար նրանց այսպես զոհի կերպարում հանդես գալ և ասել, որ իրենց բռնաճնշումների են ենթարկում, ինչը նրանք ի դեպ ներկայացնում են մեր միջազգային գործընկերներին, երբ որ վերջերս սկսել են այդ ուղղությամբ ևս ակտիվանալ, և հանդիպումների ժամանակ ասում են, որ Հայաստանում իրականում այն, ինչ ձեզ ներկայացնում են իշխանությունները ժողովրդավարության առաջընթացի մասին, դա սուտ է, և իրենք բռնությունների են ենթարկվում, ինչը իհարկե պետք է փաստերով համալրվի, որը բնականաբար նրանք չեն կարողանում անել։ Այս 1.5 ամիսների ընթացքում գրեթե միաժամանակ հանրությունը չտեսավ երկրորդ և երրորդ նախագահներին։ Նրանք միմյանցից զատ էին գալիս Ֆրանսիայի հրապարակ կամ մասնակցում երթերին։ Սկզբում պատիվ ունեմ խմբակցության ղեկավար Արթուր Վանեցյանը հայտարարեց պայքար սկսելու մասին, նշեց, որ 24 ժամ լինելու է ազատության հրապարակում, չի հեռանալու, մինչև ձեր իշխանությանը չհեռացնեն։ Հետո կարծես Վանեցյանը ավելի ընդհատակ անցավ, հա, գնաց երկրից, հետո վերադարձավ, էլ նրան չտեսանք ոչ Ֆրանսիայի հրապարակում, ոչ երթերի ժամանակ։ Վերջին օրերին Սերժ Սարգսյանը ընդդիմության առաջնորդ կարգեց Իշխան Սաղաթելյանին, Ռոբերտ Քոչարյանը մասնակցում էր վերջին երթին, որը սոցցանցերում Սկո երթ անվանեցին, նաև մահախոսական։ Քոչարյանը շատ նյարդային էր և չպատասխանեց լրագրողների գոնե իր համար տհաճ հարցերին։ Հասկանանք, չհաջողեց պայքարը, և Սերժ Սարգսյանը ջրից չոր դուրս գալու համար ամեն ինչ բարդեց քոչարյանական թևի վրա, այս դեպքում Իշխան Սաղաթելյանի ուսերին ամեն ինչ թողեց։ Ճիշտ ասած, ես չէի ուզենա այդ իրենց ներքին դինամիկաների մասին վերլուծություն անել, քննարկել, թե ինչ պարզապես հասկանանք, նրանք երկու ստեյք էին գործում, թե իրարից անկախ, որովհետև երթերներ էր անկախ ընթանում, դաշնակցությունը Քոչարյանի հետ այլ կողմում էր, հանրապետականը Վանեցյանի հետ այլ կողմում։ Իհարկե, ի սկզբանե ակնհայտ էր, որ նաև տարաձայնություններ կան այս ամեն ինչին մասնակցող, այս երևույթին մասնակցող քաղաքական ուժերի և լիդերների միջև, Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի միջև, և սա հասկանալի է, երբ որ եթե հղում կատարեմ իմ ձեր տված առաջին հարցին, թե ինչի համար էր սա, և այստեղ այսպես մի քիչ չափազանցված կամ այլ ձևակերպումով ասեմ, այստեղ ևս էլ շուկայական հարաբերությունների հարց էր, որովհետև եթե ինչ-որ հրաշքով նրանք հաջողության հասնեին և մեզ հեռացնեին իշխանությունից, հետո պետք է հասկանային, չէ՞, այդ ունեցվածքը ոնց են վերաբաշխում, ով է լինելու առաջնորդը, ով է ավելի կարևոր դեր ստանձնելու և այլն, ու այստեղ այդ ներողություն բառիս համար այդ բազարը սկսվել էր ի սկզբանե, բայց ակնհայտ է, որ ակնհայտ է, որ նպատակը նույնիսկ այդ տարաձայնությունները իրանց մեկն էր, սեփական ունեցվածքի և կաշվի փրկությունը։ Ասում են, բռնաճնշումներով հնարավոր չէ իշխանություն պահել, ինչու եք ճնշումների ենթարկում ընդդիմությանը։ Ես չեմ կարող այդ հարցին պատասխանել, որ ես կարծում եմ այս ընդդիմության նկատմամբ այսքան մեղ, նույնիսկ ամենաժողովրդավարական երկրներում տարբեր միջազգային ուրեմն հարթակների կողմից հրապարակված ամենաժողովրդավար համարվող երկրներում հնարավոր չէր հանդուրժել նման ընդդիմության պահվածքը նման մեղմ եղանակով, ինչի համար մեր իշխանությունը շատ քննադատություն է ենթարկվում մեր ընտրողների և ընդհանրապես հանրության կողմից, և ուղղակի նաև օգտվել է ընդդիմությունը մեր ժողովրդավար լինելուց, և ես կարծում եմ, որ այս խնդրի, այս երևույթի 1.5 ամիս տևած այս կերպ հանգուցալուծումը նաև վկայում է
մեր երկրում ժողովրդավարության ամրապնդման եւ ժողովրդավարական արժեքներին մեր նվիրվածության մասին։ Բայց հաճախ ընդդիմադիրները փորձում էին Հայաստանում գտնվող եվրոպական կառույցների ներկայացուցիչներին, պաշտոնյաներին, նաեւ մեր ռազմավարական դաշնակցի, հա, դաշնակից երկրի ներկայացուցիչներին հանդիպել եւ ներկայացնել, որ Հայաստանում ժողովրդավարությունը անդունդ է գնում եւ մարդու իրավունքները ոտնահարված են, իսկ ոստիկանական գործողությունները անհամաչափ են։ Եվ դրան զուգահեռ ժողովրդավարություն Հայաստանում գնահատող միջազգային կառույցները շարունակաբար լավ գնահատականներ են տալիս Հայաստանի Հանրապետությանը, ուրեմն պետք է եզրակացնել, որ ինչպես նախորդ հարցին պատասխանելիս ասացի, նրանց այդ եզրահանգումները եւ մեսիջները մեր միջազգային գործընկերներին արգումենտացված չեն եւ իրենց նպատակին չեն հասնում։ Հանդիմության ամիս ու կեսվա գործողություններից ովքեր տուժեցին, մայրաքաղաքի բնակիչները, որ չէին կարողանում ազատ տեղաշարժվել, թե նրանց զուգահեռ նաեւ հանդիմության այն համակիրները, որոնք այսօր քրեակատարողական հիմնարկներում են։ Իհարկե տուժեցին մեր քաղաքացիները եւ հատկապես նրանց նյարդերը, որովհետեւ իսկապես ես հատկապես Երևանում բնակվող մարդկանց համար շատ դժվար էր այդ ամեն ինչը ամենօրականատես լինել եւ բախվել դրան, եւ մեզ նաեւ մեղադրում էին դրա համար, որ սա շուտ չենք հանգուցալուծում, եւ իհարկե նրանք այսպես զոհեցին իրենց որոշ աջակիցների եւ քաջալերելով գնալ անօրինականությունների, որ խոստանալով, որ ինչպես ասեցի, մի քանի օր է մնացել, մի քանի ժամ շաբաթ է մնացել, եւ այս մարդիկ գնացին եւ հանցագործություններ գործեցին, իհարկե հարկելով բոլորի ամագության կախավարկածը, բայց ականատես են եղել, թե ինչպեսի բռնության դեպքեր են տեղի ունեցել, եւ ես հուսով եմ, որ այդ մարդիկ պատշաճ ժամկետներում եւ պատշաճ կերպով կենթարկվեն պատասխանատվության։ Եվ իսկապես այս մարդկանց ճակատագրի համար պատասխանատվությունը ամբողջությամբ ընդդիմության։ Մեզ նոր որակի ընդդիմություն է անհրաժեշտ։ Ցավոք, մենք արդեն 4-րդ տարին է այդ եզրահանգման են գալիս, իսկապես ժողովրդավարությունը Հայաստանում կատարյալ չի լինի, եթե մենք չունենանք առողջ քաղաքական դեբատ, լինի դա խորհրդարանում, թե խորհրդարանից դուրս, և կարծես թե անընդհատ մենք այս մաքրման գործընթացի մեջ ենք, և ես հույս ունեմ, որ 2026 թվականի խորհրդարանական ընտրությունները արդեն այնպիսի իրավիճավայրում կընթանան, որտեղ մենք քաղաքացիները կկարողանան իսկապես, եթե դժգոհ են մեր կառավարությունից եւ այս 5 տարիների մեր գործունեությունից, ընտրել այնպիսի քաղաքական ուժերի, որոնք նրանք հավատում են, որ կարող են այլ որակի փոփոխություններ բերել Հայաստանին, բայց դրա համար այդ ուժերը դեռ պետք է ստեղծվեն, աճեն եւ կարողանան արժանանալ ժողովրդի մանդատին։ Եվ նաեւ հասկանանք, ինչու է իշխանությունը որոշել ապա քրեականացնել ծանր վիրավորանքը եւ հայոյանքը։ Իրականում ծանր վիրավորանքը եւ հայոյանքը ապա քրեականացված էր Հայաստանում մինչեւ նախորդ տարի, երբ որ մենք ընդունեց այն շատ լարված մտնոլորտում հետպատերազմական, երբ որ հայրախոսությունը դարձել էր շատ սկսում էր նորմալվել եւ դարձել էր քաղաքական նաեւ բանավեճի մաս, եւ դա որոշակի վտանգավորություն էր, արդեն հանրային անվտանգությանը սպառնացող վտանգավորություն էր բերում, եւ ընտրություններից հետո մենք հարկ կտանք, որ գուցե այսպիսի կանխարգելիչ գործիքակազմով հնարավոր կլինի մեղմել այդ իրավիճակը։ Ես կարծում եմ, որոշակիորեն իսկապես հնարավորություն տվեց այս օրենքի, այդ օրենսդրական փոփոխությունը մեղմել իրավիճակը, բայց մենք նաև ի սկզբանե ասել ենք, որ սա այս պահին գործող քրեական օրենսգրքի մենք ներառում եւ կգնահատենք իրավիճակը, երբ որ նոր քրեական օրենսգիրքը, որը հուլիսի 1-ից է ուժի մեջ մտնելու, երկը մտնի ուժի մեջ եւ կգնահատենք, արդյոք պետք է այդ նորմա ներառել նոր քրեական օրենսգրքում եւ ոչ, եւ կարծում եմ մեր իրավապահ մարմինները, կառավարությունը, արդարադատության նախարարությունը եւ նաեւ մենք վերլուծելով իրավիճակը հասկացանք, որ առայժմ պետք է ձեռն պահել մնանք նոր քրեական օրենսգրքում այս նորմա ներառելուց։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ լավ։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, զրուցում եք քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Սարգիս Խանդանյանի հետ։